ձեր կանխատեսումները, հա, տարին արդեն փակել ենք, ինչքան կլինի 18 թվականի մեր տնտեսական աճը։ Որտեղ մինչև գամ, ասեք։ Մենք կարծում ենք, որ 5.2-5.3% սահմաններում կգտնվի տնտեսական ակտիվությունը, համապատասխանաբար նաև, որ մի քիչ ավելի ուշ է ամփոփվում համախանութի աճը։ Այդտեղ որոշ տարբերություններ լինում են, դրանք կապված են լինում սովորաբար տնտեսության մեջ տեղի ունեցած կառուցվածքային փոփոխություններով։ Այս տարվա ընթացքում գիտեք, որ հատկապես արդյունաբերության ոլորտում վերամշակող արդյունաբերության ազդեցությունը եղել ավելի մեծ աճի տեսանկյունից, համապատասխանաբար այդ երևույթը նույնպես իր ազդեցությունը կունենա վերջնական համախանութի աճի ցուցանիշի վրա։ Այսինքն 5.2-5.3 տածը, իսկ այդ աճը ինչքան կլինի մոտավորապես։ Մոտավորապես այդքան էլ կլինի հենց տնտեսական աճը։ Ավելի բարձրի կանխատեսում ունեք մինչև տարեվերջ։ Ես արդեն խոսեցի այն մասին, ինչ որ կանխատեսում եմ մինչև տարեվերջ։ Գիտեք, հարցը ունի ձեր երկու մաս։ Առաջինն այն մասն է, որ տնտեսությունը պարբերաբար կատարում է, գիտեք, որ գոյություն ունեցող տնտեսվարող սուբյեկտները շարունակաբար վերազինում են իրենց արտադրությունները, և դա այն շարժիչն է, որ պետք է ապահովի երկարաժամկետ կայուն զարգացումը տվյալ կազմակերպության և նաև մրցունակությունը շուկայում։ Այսինքն ցանկացած տնտեսական միավոր անկախ ոլորտից շարունակաբար իրականացնում է այդպիսի ներդրումները և վերազինում։ Մենք, երբ խոսում ենք ներդրումների մասին ձեզ հետ միասին, հասկանում ենք, որ հատկապես կարևորում ենք նոր ներդրումային ծրագրերի իրականացումը։ Դրանք բազմաթիվ են, վերաբերվում են տարբեր ոլորտների և արդյունաբերության և էներգետիկայի, բայց պետք է գիտենանք նաև, որ ցանկացած քննարկման փուլից մինչև իրականացման փուլ ճանապարհ է անցնում, և դա էլ նոր երևույթ չէ, այսինքն ցանկացած նոր նախաձեռնություն ժամանակ է պահանջում, որպեսզի իրականացման լայնամասշտաբության հասնի։ Ես հիմա թիվ չեմ հայտարարի, բայց այդ բոլոր թվերը կլինենք առավելության առաջիկա հայտարարություններում, բնականաբար հաշվության։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունն ասում է, որ ներդրողը սպասում է խորհրդանական ընտրություններին։ Հա, քիչ ժամանակ է անցել ընտրություններից, բայց ամեն դեպքում դուք շարժ, դրական տեղաշարժվում եք, եւ հետաքրքրություն կա ներդրողների կողմից։ Հետաքրքրությունը շատ մեծ է։ Այնուամենայնիվ մեկ թիվ ես ձեզ ասեմ, բայց ոչ մեկ տարվա կտրվածքով, այլ երկարաժամկետ այն կանխատեսումները, որ ունի կառավարությունը, ամեն ինչ է արվելու, որ ներդրումները համախառ ներքին արդյունքի նկատմամբ և կառավարության և մասնավոր հատվածի հնգամյա ժամանակահատվածում, որը կառավարության գործունեության ծրագրին է վերաբերում, հասնեն առնվազն համախառ ներքին արդյունքի 23-24%-ին։ Ընդ որում, այդտեղ գերակշիռ մասը պետք է կազմեն մասնավոր ներդրումները հատկապես 19-23 թվերի համար, 2023 թվականին մոտավորապես, այո, դրանք պետության և մասնավոր բոլոր ներդրումների հանրագումարը մոտավորապես համախառ ներքին արդյունքի 19%։ Այսինքն մենք խոսում ենք ավելի քան 20%-ով ամենամյա ներդրումների ծավալը համախառ ներքին արդյունքի նկատմամբ ավելացնելու մասին։ Խոսում է տնտեսական հեղափոխության անհրաժեշտության մասին, վարչապետն էլ է անդրադառնում փոփոխությունների։ Դուք ո՞ր ծրագիր ունեք համարում հեղափոխական, որ առաջիկայում իրականացնելու եք և տնտեսությունը փոխելու է ու տարբերվելու եք նախկիններից։ Հեղափոխականը նա է, երբ ցանկացած մասնավոր նախաձեռնություն գաղափարից դառնում է իրականություն, և չեն ստեղծվում որևէ խոչընդոտներ, այլ կառավարությունն աջակցում է ամեն միջոցով, որպեսզի այդ անցումը տեղի ունենա։ Հիմնական շոշափելի որևէ ծրագիր կա, ո՞վ ներկայացնեմ, որ շոշափելի տեսլական։ Տեսեք, ես եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել, որ ծրագրին իրականացնում է մասնավոր հատվածը։ Կառավարությունը ընդամենը աջակցում է, խրախուսում է, խթանում է բոլոր թույլատրելի եղանակներով, որպեսզի այդ ծրագրերը խոչընդոտների չհանդիպեն։ Ացումա ձեր իշխանությունների ընդդիմադիրները պնդում են, որ տնտեսությունը հեղափոխություն տեղի չի ունենում։ Դուք որպես այդ բլոկի ղեկավար ինչպես կարող եք հակադարձել, հասկանալի է, որ վարչարարություն կա, պայմաններ ստեղծվի, բայց գուցե նաև այստեղ վստահության պակաս է կա ներդրումների կողմից, ի՞նչ կարող։ Առաջին հարցին ձեր հարցի առաջին մասին պատասխանեցի։
Այսինքն կառավարությունը վարչապետի գլխավորությամբ ես շարունակում եմ, ցե լսեք մինչև վերջ։ Առաջին հարցի պատասխանը ձերն է, որ եւ վարչապետն է հայտարարել եւ կառավարության կողմից են եղել հաստատումներ այդ նույն առնչությամբ։ Չկա որևէ ներդրումային գաղափար կամ ներդրումային ծրագրի հեղինակ, ով ցանկանում է այսօր առաջ գնալ իր պլաների ուղղությամբ եւ պետական կառույցները խոչընդոտում են կամ ստեղծում են ձգձգումներ կամ առաջացնում են այնպիսի սահմանափակումներ, որոնք ունեն հակամրցակցային բնույթ։ Դա առաջին նախադրյալն է եւ այն ազդակը, որ կառավարությունը փոխանցում է ներդրումային ծրագրերի հեղինակներին, նախաձեռնողներին։ Իսկ ինչպես են դրանք առաջ գնում, միշտ չէ, որ ինչ որ ասվում է, արվում է այդ պահին անմիջապես, բնականաբար կառավարման տարբեր կառույցներում կարող են լինել տարբեր այդ թվում վարչարարական դանդաղեցումներ, մենք ուշադիր ենք այն բանին, որ դրանք, երբ որ նկատվում են, անմիջապես վերացվեն։ Եվ այս տարի, հա, նախորդի համեմատ, որքան կաճի ներդրումների մենք կարծում ենք, որ 2019 թվականի արդյունքներով մենք համախառն ներքին արդյունքի նկատմամբ 20%-ը գերազանցող ներդրումներ կունենանք, մասնավոր եւ պետական հատվածը միասին վերացված։ Այդ աճը ներկա մակարդակից ավելի շատ տեղի կունենա ի հաշիվ մասնավոր հատվածում կատարող ներդրումների։ Պարխաչետրան, դուք ասեցի կաշից հետաքրքրությունից հետո հետաքրքրությունը մեծացել է, հա։ Ինչ ոլորտներով է հետաքրքրված ներդրողը, ինչ կոնկրետ ծրագրեր կան արդեն։ Շատ տարբեր ոլորտներով են դրանք, եւ վերամշակող արդյունաբերության եւ էներգետիկայի բնագավառում նշեցի արդեն։ Եթե ռեյտինգ կազմեք, հա, առաջին տեղ, երկրորդ տեղ։ Ինքան քարտնաբերություն։ Հա, որ տեղում է հետաքրքրքրված։ Ես հիմա պատրաստ չեմ ռեյտինգ կազմել այդպես ոտքի վրա, բայց ես կարող եմ տեղեկանք պատրաստել եթե փոխանցել ձեզ հետագայում։ Կա՞ կոնկրետ արդեն ծրագրային պայմանավորվածություն։ Կներկայացնեմ մանրամասն, իհարկե կա։ Բախաչ, դրանց կարող եք ասել վերջին 5 ամիսների տասնը հարաբերություն մոտավորապես քանի աշխատող տեղաստացվել եւ քանի ստանդարտ։ Եվ հիմնական ո՞ր ոլորտը։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք աշխատատեղերի մասին, մի քանի հարցություն պետք է առանձնացնենք եւ դրան վերաբերվենք շատ նորմալ եւ բնականոն ձևով։ Դա երկու երևույթ է զուգահեռաբար տեղի ունենում։ Առաջին, ստեղծվում են նոր ծրագրեր, դրանք առաջացնում են նոր աշխատատեղեր եւ կառավարությանը հայտնի մասով առնվազն դրանք այն ծրագրերն են, որոնք քննարկում են կառավարության իստերի ընթացքում նպատակ ունենալով կառավարության կողմից տրամադրել մաքսատուրքի կամ ավելացած արժեքի հարկի արտոնությունը։ Դուք գիտեք, որ ներդրումային ծրագրի հեղինակը իրավունք ունի դիմել կառավարության արտոնություններ հայցելու համար, նախապես ներկայացնելով իր ծրագրային նպատակները։ Մենք այդ տեղեկանքներից բնականաբար կարողանում ենք առանձնացնել այն նոր աշխատատեղերը, որոնք որ հայտարարվում են ներդրումների կողմից ըստ ժամանակացույցի։ Ես էլի որպեսզի հիմա թվեր չհնչեցնեմ, ձեզ կտրամադրեմ դրա ճիշտ տեղեկանք։ Դրանք 15000 Եկեք ես թիվը ձեզ տամ լրացուցիչ, ասում եմ այնուամենայնիվ, բայց ես հիմա